Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ստեղծյան հերքում է Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովի հայտարարությանը, թե դեռ չեն տեսել ռուս խաղապաների գործունեության վերաբերյալ Փաշինյանի առաջարկները։ Արցախում խաղապահ առաքելության գործունեությանն առնչվող մտահոգությունները հայկական կողմը դեռ նախորդ փետրվարին է գրավոր կերպով փոխանցել Ռուսաստանի բարձրագույն ղեկավարությանը, երեկ հայտարարել է Հայաստանի արտաքին գերատեսչության խոսնակ Վահան Հունանյանը։ Քաղաքական վերլուծաբան Հովսեփ Խուրշուդյանը կարծում է, Հայաստանի արտգործ նախարարությունը պետք է անհապաղ հրապարակի այդ փաստաթուղթը։ Նախ ես կառաջարկեի արտգործ նախարարությանը Հայաստանի, որի խոսքերին չեմ կասկածում, հրապարակեր այն փաստաթուղթը, որը փետրվարին ուղարկվել է Լավրովին, և ավելի ցափանցիկ դարձնել Հայաստանի առաջարկները։ Դա առաջինն է, երկրորդը ես կարծում եմ, որ փետրվարին արված առաջարկները շատ հնարավոր է, որ հիմա արդեն ժամանակավորած լինեն և նոր պատետով հանդես գա Հայաստանը։ Փաստաթուղթը կամ դրա բուն բովանդակությունը հրապարակելու վերաբերյալ մեր հարցերը արտաքին գերատեսչությունից այսօր անպատասխան թողեցին նախորդային կառավարության նիստում անդրադառնալով Արցախի սահմաններին վերջին լարվածությանը։ Վարչապետ Փաշինյանը նախ մեղադրել էր ռուս խաղաղապաներին, թե պատերազմից հետո նրանց ներկայությամբ և թողտվությամբ են տեղի ունեցել Արցախում մի շարք միջադեպեր, խցաբերդ և հինթաղեր գյուղերի գրավումը, հայ զինծառայողների գերեվարումը, հրադադարի խախտումները, ապա խոսել էր խաղապա օպերացիայի մանրամասների ճշգրտման անհրաժեշտության մասին։ Այդ թվում վերջին օրերի իրադարձությունները Հայ հանրության շրջանում առաջ են բերում Լեռնային Ղարաբաղում խաղապահ օպերացիայի բովանդակության և էության հետ կապված հարցեր։ Շփման գծի անվտանգությունը ինչպես են կապահովում։ Սրանք հարցեր են, որ երրակողմ ձևաչափով պետք է լուծում ստանան, եթե մենք տեսնենք, որ երրակողմ ձևաչափով լուծումները հնարավոր չեն լինում, պիտի մտածենք լրացուցիչ միջազգային մեխանիզմների գործարկման մասին։ Ըստ վերլուծաբանի, ռուսական կողմը արձագանքելով Փաշինյանին ավելի շուտ բառախաղի է դիմում։ Այստեղ նա Հայաստանին ուղված ակնհայտ հեգնանք է տեսնում, ոչ թե դաշնակցային հարաբերություններ։ Եթե նույնիսկ ինքը նկատի ունի, որ միգուցե ինչ-որ ընթացակարգեր իրեն հասկանալի, այսինքն Ռուսաստանի ԱԳՆ-ին հասկանալի ընթացակարգեր գուցե չեն պահպանվել, որը նա համարում է հիմք հայտարելու, որ ընդհանրապես չեմ եղել առաջարկներ, դա արդեն ինձ շատ չպետք է հետաքրքրի։ Դուք ուղղակի մեր բռի մեջ եք, այլ ոչ թե հավատարազոր պարտներ։ Այս հենց որ դուք կպոկվեք մեզանից, կդառնաք հավատարազոր պարտներ, ոնց որ Ադրբեջանն է, որին մենք հարգում ենք։ Այդ ժամանակ ձեզ էլ կհարգենք և կառնչվենք ձեր հետ ոնց որ հավատարազոր պարտներ։ Դա Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշումն է, կարծում եմ, որը արտահայտվում է այսպիսի վերաբերմունքի մեջ։ Խուշուդյանի կարծիքով Հայաստանը առավել բաց տեքստով պետք է խոսի, թե ինչպես է պատկերացնում շփման գծի անվտանգային ապահովումը։ Վերլուծաբանի ձևակերպմամբ այս փուլում անհրաժեշտ է ռուսական առաքելությունը միջազգային խաղաղապաներով փոխարինել կամ համալրել, ինչպես նաև վերականգնել շփման գծում ՀԱԿ մոնիտորինգային առաքելությունը, որը որ հետևում էր ուրեմն ինցիդենտների պահով և ֆիքսում էր, թե ում կողմից է նախաձեռնվել այս կամ այն սադրանքը, և համապատասխան հայտարարություններ էր անում, և դրանով բավականի լուրջ ըստիճան կամանքեր։ Լավրովի հայտարարության և Հայաստանի արտգործ նախարարության արձագանքի մասին այսօր փորձեցինք մեկնաբանություն ստանալ իշխող ուժի ներկայացուցիչներից։ Իշխանական պատգամավորները, սակայն, կամ տեղյակ չէին, թե ինչ փաստաթղթի մասին է խոսքը, կամ հրաժարվում էին մեկնաբանել առաջարկների մասին հարցը։